Դրամի կտրուկ արժեզրկումը շատ լուրջ ազդեցություն է թողել գների մակարդակի վրա եւ փոխարժեքի կայունացումից հետո գները մեծ չափով իջել են եւ որպեսզի դուք ինքներդ էլ համոզվեք մեր մամլոք քարտուղարը կարող է ձեզ ներկայացնել մեր մոնիտորինգի արդյունքները սակայն ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա որ մեր հանձնաժողովը մոնիտորինգ է իրականացնում Երևան քաղաքի խոշոր սուպերմարկետներով իսկ մնացած ապրանքային շուկաների մասով լինի դա ընկույզը, մսամթերքը, խնձորը այն բոլոր ապրանքային շուկաները, որտեղ բազմաթիվ տնտեսվարողներ են գործունեություն իրականացնում եւ շուկաները մրցակցային են, այդ ապրանքային շուկաների մասով մեր հանձնաժողովը գների վերահսկման կամ գների կարգավորման գործառույթ չունի։ Ինչ վերաբերվում է բենզինին, ապա այս ուղղությամբ եւս մեր հանձնաժողովը ուսումնասիրություններ է իրականացրել եւ մեր ուսումնասիրությունները մոտենում են իրենց ավարտին։ Ուսումնասիրության արդյունքները հետևյալն են, որ հայաստանյան շուկայում բենզինի գները սեպտեմբեր ամսվանից սկսած պարբերաբար նվազել են 470 դրամից հասնելով մինչև 440 դրամի նոյեմբեր ամսվա կեսերին։ Խոսքը վերաբերվում է ռեգուլյար տեսակի բենզինին։ Նոյեմբերի կեսերից 440 դրամից բենզինի գինը բարձրացել է եւ հասել է 470 դրամի, բարձրանալով 6-ից 7%-ի չափով։ Այն դեպքում, երբ այս պայծրությամբ նոյեմբերի կեսերի համեմատ փոխարժեքի արժեզրկումը կազմել է 13%։ Այսինքն, եթե փոխարժեքի արժեզրկումը չլիներ, բենզինի գների շարունակական նվազումը կլիներ ակնհայտ։ Շատերն են հարց տալիս այն բանի վերաբերյալ, թե ինչու միջազգային շուկաներում նավթամթերքի, նավթի գների կտրուկ նվազումը չի ուղեկցվում հայաստանյան շուկայում բենզինի գների կտրուկ նվազման։ Գնագոյացման հաշվարկները ցույց են տալիս հետևյալը. Առաջին, նավթի արժեքը փոքր տեսակարար կշիռ է կազմում բենզինի գնի մեջ։ Դրա տեսակարար կշիռը կազմում է մինչև 10%։ Եվ նավթի վերամշակման վրա բավականին մեծ ծախսեր են կազմում, որը մեծացնում է բենզինի արժեքը։ Բացի այդ, մեր երկրում բենզինի գնի մեջ բավականին մեծ կշիռ են կազմում հարկերը։ Եվ այս երկու գործոնների հետևանքով նավթի մեկ միավոր գնի փոփոխությունը շատ ավելի քիչ ազդեցություն է թողում, փոքր ազդեցություն է թողում բենզինի գների վրա։ Հաջորդ կարևոր պատճառը այն է, որ մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այս տարվա ընթացքում հայաստանյան ընկերությունները բենզինի ներկրումն իրականացնում են ռուսաստանյան շուկայից եւ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ռուսաստանյան շուկայում ի համեմատ միջազգային շուկաների բենզինի գների նվազումը շատ ավելի դանդաղ է տեղի ունենում։ Ներկրումը իրականացվում է երկարաժամկետ պայմանագրերի հիման վրա եւ կարճաժամկետ հատվածում հնարավոր չի միանգամից ուրեմն ստրատեգիական պարտներներին եւ ուրեմն գործընկերներին միանգամից փոխել։ Ամեն դեպքում դա տնտեսվարողների, դա ուրեմն տնտեսվարողների բիզնես որոշումներն են հանդիսանում եւ տնտեսվարողների նպատակը շահույթի մաքսիմալացումն է հանդիսանում եւ միշտ այդ տեսանկյունից տնտեսվարողների ուրեմն կայացած որոշումները ողջամիտ են, ռացիոնալ են իրենց բիզնես գործունեության տեսանկյունից։ Ուրեմն մի հարց եմ, մի վերջին ակնարկն եմ ուզում ավելացնել, այնուհանդերձ այն ձեռքբերման գները, որ կա, որոնք մենք նայում ենք, ուսումնասիրում ենք մեր բենզին ներկրողների, մենք համեմատել ենք Ռուսաստանի արտահանման վիճակագրության հետ, ասեմ, որ Ռուսաստանը բենզինի արտահանման վիճակագրությունն է հրապարակում ըստ երկրների եւ այն ձեռքբերման գները, որոնք ներկայացնում են մեր հանձնաժողովին, այդ ձեռքբերման գները ամբողջությամբ համահունչ են նրանց Ռուսաստանի արտահանման վիճակագրության։